Ադրբեջանը Եվրոպային գազով ապահովելու դեպքում Եվրոպական բանկերը ֆինանսավորում տրամադրելու պատրաստակամություն չեն ցուցաբերում։ Այս մասին հունիսի 27-ին Ասիական զարգացման բանկի նախագահ Մասա Ցուգու Ասակավային ընդունելու ժամանակ ասել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը։ Պետության ղեկավարը բարձր է գնահատել Ասիական զարգացման բանկի միանշանակ աջակցությունն այս հարցում, երբ Եվրոպական ֆինանսական կառույցների կողմից որոշակի ուշացումներ եղան Ադրբեջանի բնական գազի փոխադրման նախագծերի համար։ Այս առնչ Չեմ Ադրբեջանի նախագահը հիշեցրել է, որ ինչպես ավելի վաղ ասել էր, մինչ երկիրը գազը մատակարարում Եվրոպային, Եվրոպական բանկերը ֆինանսավորում տրամադրելու պատրաստակամություն չեն ցուցաբերում, իսկ Ասիական զարգացման բանկը դա արել է։